Մոտ մի ամս ու կես, 2 ամիս քաղաքապետարանից առաջ եկան, բա մինչև մի ամիսը կսարքենք։ Մարզպետն տեղյակ է, քաղաքապետարան տեղյակ է։ Ես ընդ ներկայ եմ եղել, հարց եմ տալի, ասում եմ, այդ յոլա ջուրը, որ գցում են յոլա ջրի վրին, ասում են չի ընդունում։ Հարցը ես ձև տվիմ, ասում այդ յոլա ջուրը հիմնարկա, ինչա ոնց է։ Էդի պետություն է, ասում են չէ։ Ասեմ, բայց պետությունը չի կարեմ դրա վրին ազդի, որ էս փոքր երեխա կա, մեծ կա, վերջո մարդ պիտի առաջ հերթին իրան հարգի, սիրի։ Մենք եթե մեզ չենք հարգում, սիրենք, բա ինչ անենք, հիմի հելնենք դրոշը վեկալենք, ընկենք փողոցները, ասենք մեզ ջուր չունենք, դե վերջո ամեն մեկը պետք է ինքնասիրություն ունենա։ Ասես, էս ձև չի։ Վերել են բոչկով ջուր են բաժանում, տո լիտրաժով, տո ամոթել այս Հնդկաստանա դառը ինչ արե, էս որ թիվն է, ինչ է։ Սաղ աշխարհը ջուր է, այս Հայաստանի ջուրը 3-4 տարի է սարքել են այդ ինչը, ջրագիծ ինչա, բասեյն բան, ինչ է այդ շոչիկները դրած։ Այսօր այդ ջուրը չկա, ասում է յոլան չի բան անում, չի վզով չի անում, որ այդ ջուրը տա գյուղացիներին։ Քաղաքապետարանը ասել է մեզ տեղյակ կուրսի ապա, ասել է մինչև մի ամիսը կտան։ Հեսա երկրորդ ամիսն է էլի չկա։ Ես իմինը իմ անունից ասում եմ։ Եթե մինչև մի քանի վախտը չեղավ, այս ճանապարհը ասե գյուղով հավաքվել ենք, փակենք։ Էմաղ թող ով մտածում է, ուզում է, ով ուզում է լինի։ Մենք սիրում ենք, հարգում ենք մեր երեխեքին, մեր մեծերին ու մեզ։ Մենք եթե այսօր ջուր չունենք, եկա առելի տուն ունեմ, ախպեր ջան, որ ջուր կա լողանանք, ամոթել է, չես իմանում ինչ անես։ Բայց քան սարքել եմ ինչի։ Էս ապրելու ձև է։